Զբաղվածությունը արտագաղթի կանխման հիմնական ճանապարհ։ Պետք է պայքարել զբաղվածության ընդլայնման համար, որպեսզի չպայքարեն կախկատության դեմ։ Ինչպես տնտեսական զարգացման, այնպես էլ արտագաղթի կանխման առաջնահերթ պայմանը երկրում զբաղվածության մակարդակի բարձրացումն է։ Հայ մարդն իրեն պաշտպանված պետք է զգա իր հայրենիքում, իսկ դրա համար նա պետք է ունենա այնպիսի աշխատանք, որով կարողանա հնարավորինս լիարժեք հոգալ իր ընտանիքի հոգսերը, հրաժարվելով այլ երկրներում բարեկեցության հասնելու մտադրությունից։ Բարգավաճ Հայաստան, ուսակցություն։